Հարումա գյուղի բնակչի մոտ հաստատվել է կորոնավիրուս։ Նինոց Մինդայի շրջանի Հարումա գյուղի բնակիչն ով վերադարձել էր Ռուսաստանի Դաշնությունից, երկու շաբաթ կարանտինի մեջ էր մնացել, հետո վերադարձել էր հայրենիք։ Օրերս տեղեկացանք, որ այդ բնակչին տեղափոխել են Ախալցիխի լրացուցիչ ստուգում անցկացնելու համար։ Թեստավորման արդյունքը դրական է, և նա այժմ գտնվում է Գորիի հիվանդանոցում։ Նա ասեմ, որ այսօր նա ոչ մի վտանգ էլ չի ներկայացնում մեզ համար, որովհետև գտնվել է հիվանդանոցում։ Ինքը առողջ վիճակում է, չի ճերմում, այս դու իմ ունեցած տվյալներից, հետո ինքնազգացողությունը ամեն ինչ նորմալ է։ Իրեն մոտ հետազոտությունը թույլ դարական է, պես ենք, վիրուսակիրը թաքնված ձևն է, ոչ մեկիս վտանգ չի ներկայացնում։ Հավանական է այդպես էլ ում հետ որ շեփվել է, բայց այս պայմաններում բժշկական տեսանկյունից, այդ հարցերը կենտրոնում են որոշում, ընտանիքի 4 անդամներին տեղափոխվում է Ախալցիխի կարանտին։ Հարումա գյուղի բնակչի ընտանիքը ևս ինքնամեկուսացման մեջ է։ Այժմ պարզվում է, թե ում հետ է շփվել տվյալ անձը, որպեսզի ինքնամեկուսացվեն բոլոր այն մարդիկ, ովքեր հանդիսանում են վարակի հնարավոր աղբյուր։ Այնտեղի խնդիրը հետևյալն է. Մենք սպասում ենք Ախալցիխի ազգային մեր կենտրոնի, որպեսզի առաջի գործը, որ պետք է կատարենք, ջերմաչափումը, բրիգադներով իրանցից կլինի բրիգադա և մեզանից նորից երկու բրիգադա, այս գործը կսկսենք, էլի։ Միաժամանակ հետնովետը կտարվի մեր բրիգադի կողմից էպիտ հետազոտություն, ով ու մետ է շփվել, ինչպես է շփվել, ինչ պայմաններում է, կբացադրվի այնտեղ, ինչի պետք է հետևին, ինչպես անեն, որ վտանգի մինիմումը մենք սահմանափակվենք։ Խուճապի մատնվել պետք չէ, ինչպես միշտ եմ ասում, սանիտարահիգենիկ նորմերը պետք է պահպանվի, ինչքան որ հնարավոր է, դիստանցիան պահպանելը, մասկակերելը հյուրասիրության ժամանակ չի։ Հանրային առողջապահության կենտրոնի տնօրեն Տիգրան Եղոյանն իր կոչն է անում բոլոր բնակիչներին՝ չմատնվել խուճապի, սակայն ապահովության համար լինել զգոն, հեռու մնալ մարդաշատ վայրերից և պաշտպանել հիգիենայի բոլոր կանոնները։ Ընտանիքներուն երկուսին, մեկին տեղափոխում, մյուսին էլ ես պահի տերությամբ ինքնա մեկուսացվում է, առաջարկված, հսկված։ Կորոնավիրուսով վարակված Հարումա գյուղի բնակիչը մասնակցել է նաև գյուղում հուղարկավորման արարողության։ Հասարակական առողջապահության կենտրոնի տնօրեն Տիգրան Եղոյանի անունից կոչ ենք անում բոլոր նրանց, ովքեր մասնակցել են Հարումայի թաղման արարողությանը, կապ հաստատեն իր հետ։ Հեռախոսահամարներ 595 95 61 24 և 599 200 657